Մի դեպք է եղել, ֆինանսական տնօրենը 10 տարի աշխատելուց հետո դիմում է գրել ազատման, ընկերությունը գնահատելով նրա 10 տարվա կատարված աշխատանքը որոշակի այսպես պարգևատրում է տվել որպես գնացող մարդ։ Թող երկրորդ դեպքը մատնանշի։ Գիտեք, շատ այսպես արվում են հայտարարություններ, ես օրինակ պատրաստ եմ առաջի օրվանից իմ յուրաքանչյուր արած հայտարարությունը յուրաքանչյուր ձեր ցանկացած ժամանակ մեկնաբանել եւ դուք կտեսնեք տարբերություն կա թե ոչ։ Պարոն Ղազինյան, ի թիվս այլ մեղադրանքների երեկ ֆինանսատնտեսական բաժնի ղեկավարը, եթե իհարկե վարչության անունը, հա, սխալ կնշեմ, ներողություն, նաև մեղադրում էր համակարգված եւ համատարած ոչ իրավաչափ վարքագիծ դրսեւորելու, ինչպես նաև իրական ցուցանիշներ թաքցնելու, մասնավորապես նշելով դպրոցներ, մանկապարտեզներ, զորամասեր, այդտեղ հավելագրումներ են արվել։ ՀԵՑ-ը ինչպես նախկինում, ինչպես շատ ավելի նախկինում, ինչպես հիմա եւ ապագայում աշխատող օրգանիզմ է։ Չի կարող որևիցե մեկը հայտարարել, որ ես լինեմ գլխավոր տնօրեն, անհնար է, որ այդտեղ լինեն խախտումներ։ Չի կարող այդպիսի բան լինել։ Կառավարիչը ինքը ընդունեց, որ 830 հազարից շատ մեծ մասը միգուցե իմ օրոք է եղել, այդ արտահայտությունը երեկ եղավ։ Երկրորդը, իրենք վարույթի նյութերում, ես դա ուզում էի իմ ելույթում ասել, ճիշտն ասած, ներառել են իմ օրոք, իմ թիմակիցների, մեր աշխատակիցների հետ կատարված լայնածավալ ստուգումները բյուջետային հիմնարկների, ներառել են իրենց նյութերի մեջ, այնտեղ ամսաթվով երևում է ապրիլ-մայիս ամիսներին։ Իմ ասած իմաստը հետևյալն է, ընդամենը պետք է ճիշտ քաղաքականություն պայքարելու։ Եթե չենք պայքարում, իհարկե, հիմա իրենք այդ ճանապարհին են։ Իրենք հիմա թող հայտարարեն, որ կոնկրետ կորուստների հետ կապված իրացման տնօրինությունում ինչ որ բան է փոխվել, բացարձակ ոչ մի բան չի փոխվել։ Իրենք կառավարում են մեր ձևով, չունեն իրենց ձևը, կառավարում են մեր ձևով, թող այսպես փոխեն։ Երկրորդը, կառավարիչը ունենալով իշխանական, այսպես չեք պատկերացնի ինչ լծակների հետ տիրապետում էս պահին։ Քարտ բլանշը 100%-անոց է։ Անգամ այդ դեպքում ես այսօր կբացահայտեմ կոնկրետ մի փաստ, շատերը կան, որ իրենց օրոք կոծկվել է, այսպես ասած, շատ լուրջ հավելագրման դեպք։ Ուղղակի կոծկվել է։ Հիմա այդ լծակներ ունենալով, եթե դուք չեք կարողանում պայքարել, ապա ոնց եք պատկերացնում մեզանից պահանջել 100%-անոց ճշտություն։ Երեկ դուք տեսաք, որ հարց ու պատասխանի ժամանակ կոտրվեց ամբողջությամբ համակարգվածությունը։ Վարույթը 171 էջ է։ Կա եզրափակիչ մաս։ Եզրափակիչ մասում ուղղակի գրված է. տիրում է, այսպես գործել է համակարգված սխեմա եւ այլն եւ այլն։ Համակարգված եւ համատարած։ Այո։ Երբ որ հարցը բացում ենք, հանձնաժողովի աշխատակազմը ասում է, դե այն 171 էջի սկզբում գրել էինք, որ Արտաշատ ցանցում է միայն։ Բայց մեր ժողովուրդը բնականաբար կարդում է եզրափակիչ մասը։ Այսինքն, բնականաբար դա դիտավորություն է։ Ստուգումներ են արել շատ, շատ, շատ տեղերում, որտեղ եղել է խնդիր ներկայացրել են, որտեղ չի եղել խնդիր, ուղղակի չեն ներկայացրել։ Այստեղ ազնվության խնդիր է։ Եվ հաջորդը, կառավարիչին ուղղակի կարող եք հարցնել. արդյոք, բացի այսպես կոչված աշխատողների վրա ճնշում գործադրելու, տեսեք, երկու մասից է բաղկացած՝ հավելագրում եւ այսպես կիլովատի առևտուր։ Բացահայտել են արդյոք դեպք, որ կամ մեր աշխատակիցը կիլովատ գողանավաճառի, կամ իրենք իրենց անվտանգության տնօրինությունով, մյուսով բացահայտեն դեպք, որ ինչ որ մեկը մեզանից հոսանք է գողանում։ Խոսքը վերաբերում է քաղաքացիների մասին։ 32 հազար կիլովատ ժամի մասին էին երեկ խոսում, 33 ամսվա կտրված։ Դա սեփական կարիքների մասին է խոսքը։ Սեփական կարիքները լինում է հետևյալ կերպ։ Հանձնաժողովը սահմանում է սեփական կարիքների այսպես չափ։ Անկեղծ ասած, հաշվի առնելով, որ այդ չափը չենք անցել եւ հաշվի առնելով աշխատանքի այսպես լայնածավալ լինելը եւ մեր իմ տնօրինության կոնկրետ վերահսկողական ֆունկցիայով մարդկանց քիչ լինելը, շատ ավելի շատ ուշադրություն է դարձվել այսպես արտաքին գործոններին, հաշվի առնելով, որ հանձնաժողովի թույլատրելի չափը չենք անցնում։ Բայց անգամ այս պարագայում հանձնաժողովը ընդունեց, որ այդ, այսպես ասենք, ինքը ինչ ասաց, ասաց հաշվիչները չեն կարդում։ Այսինքն հաշվիչը թիվ ցույց չի տալիս, բայց իրենք թիվ են հրապարակում։ Գիտեք, դա նույն բան, ներողություն, ես ավարտեմ, շատ կարևոր կտոր է սա։ Այսինքն, այսպես ասեմ, պատկերացրեք Ղազինյան Դավիթը բերում էր ինչ որ մի հատ հանձնաժողով, մի հատ գործ, ասում էր հաշվիչը չի կարդում, բայց ես կարծում եմ միջինացված հաշվարկով այս բաժանորդի վրա այսքան պետքա դրվի։ Ախր միանգամից վարույթ, տուգանք, չգիտեմ եւ այլ եւ այլ։ Իրականում իրենք ասեցին, ես այլ ինֆորմացիա ունեմ, ելույթում ձեզ կտամ, որ այդ հաշվիչներից, չասեմ, էլի մի քիչ այսպես ինտրիգային թողենք, բայց ներողություն, այն որ իրենք կատարել են միջինացված հաշվարկ, դա շատ մեղմ ասած սխալ է։ Ճիշտ է, որ դուք երբ որ հենց ժամանակավոր կառավարիչ եք, այսպես ասած թփուր եք դրել այդ տեսուչների վրա, որ ով որ կիլովատ գողանա հավելագրում անի, իրա սենցը նենցը։ Հիմա ուզում եք հայրս որպես միակ իրավաբան ակադեմիկոս էս նայի եւ նախատի ինձ։ Վայ ջան, կիրառել եմ տարբեր գործիքակազմեր, այդ թվում որոշակի ոչ հանցակազմ պարունակող գործիքակազմեր, որոնք իմը չի, իմ դաստիարակությունը չի, բայց ստիպված կիրառել եմ։ Այսպես պատասխանում ձեր հարցին։ Ասեմ ձեզ, մեր աշխատակիցներից շատ շատերի հետ բարոյական զրույցի դեպքում հավատացած եղեք, երբ որ մարդու հետ տղամարդու պես ձեռ ձեռքի ես տալիս եւ ասում ես, որ այսպես մեղմ ասեմ, սա անել անբարոյականություն է, հավատացեք, որ շատ շատերը դա ընդունել են։ Անգամ ձեզ մի դեպք պատմեմ, լրագրողներից մեկը զանգեց ինձ, ուղղակի որ իմանայ սենց է լինելու, ամբողջ արխիվս կպահի, էլի, այսպես ասած, այդ իմ աշխատանքի ժամանակ զանգեց, ասեց, տեսուչին ասում եմ, հավելագրում ես արել, ասում է, ես ու անբարոյականի տղա չեմ հավելագրում անեմ։ Հիմա բոլորը չգիտեն ինչ եմ ասել։ Չէ, ես չեմ դրել։ Ղազինյան, ճշգրտում է։ Դե էդ եմ ասում։ Նախօրեին այստեղ զեկուցագիր էր կարդում հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի ներկայացուցիչը, ֆինանսատնտեսական, հա, ֆինանսական տեխնիկական բաժնի վարչության պետը, ղեկավարը։ Որքանով է իր այս զեկուցագիրը օբյեկտիվ, հաշվի առնելով հանգամանքը, որ ընդամենը Մեսրոպյանից հետո նշանակված կադր է, եւ կարող է օբյեկտիվ լինել նաև հաշվի առնելով այդ ստորադասության սկզբունքը աշխատանքային։ Հարց ու պատասխանը տեսնելու դեպքում դուք կտեսնեք, որ այդտեղ բոլոր կետերով, այսօր նաև իմ ելույթում, եթե հասցնենք ելույթները այսօր, կտեսնեք, որ բոլոր կետերում կա խնդիր։ Կա երկու, այսպես ասած, պատասխան իմ բոլոր հարցերին։ Առաջինը՝ ընդունում են թերացումները, սխալները, երկրորդը՝ տալիս են այնպիսի պատասխան, որ իմ հարցի հետ կապ չունի։ Պարոն Ղազինյան, դուք շարունակում եք պարոն Պետրոսյանին հրավիրել բանավեճի ուղիղ եթերում։ Ես միշտ բաց եմ, եթե որևիցե խնդիր կա, իմ ասածների հակառակ կարծիքը կա, պատրաստ եմ լսել եւ բանավիճել, ինչպես առանձին, այնպես էլ այսպես յուրաքանչյուր հանրային հարթակում, յուրաքանչյուր։ Պարոն Պետրոսյանը երեկ ասաց, որ բանավիճելու բան չունի։ Իր գործն է, ինչ ասեմ, եթե չունի, չունի էլ։ Հրավեր ընդունում եք բանավեճի։ Ես խոսելիք չունեմ, ժողովուրդ ջան։ Ներողություն։ Պարոն Պետրոսյան, մի վայրկյան, չէ, ասենց Ես այսօր որևէ կողմից չեմ կարող, թողեք աշխատեմ։ Ես այսօր որևէ մեկնաբանություն մինչև նիստի ավարտը չեմ տալու։ Խնդրում եմ, ազատեք իմ անձնական տարածքը։ Նիստից դուրս ոչինչ չենք խոսելու, նիստ է հիմա։ Պարոն Մեսրոպյանը չի հասնում, ժամն է արդեն նիստի։